Կին և տղամարդ փոխհարաբերությունները թերևս ամենահետաքրքիր, բովանդակալից և ամենաբարդ հարաբերություններն է։ Կինն ու տղամարդը կարող են լինել ընկերներ, զույգեր, ամուսիններ, գործընկերներ և այլն, սակայն մի բան անվիճելի է. Նրանք թերի են առանց մեկը մյուսի։ Եվ հենց այդ պատճառով էլ միմյանց դուր գալու ձգտումը միանգամայն բնական է։ Կին և տղամարդ հարաբերությունների սահուն զարգացման ընթացքը հետևյալն է։ Նրանք հանդիպում են, սիրահարվում, ընտանիք կազմում և երջանիկ ապրում մինչև խոր ծերություն։ Բայց միշտ չէ, որ ծրագրված սցենարը երջանիկ ավարտ է ունենում։ Այսօր մենք ավելի հանգամանորեն կխոսենք առաջին ծանոթության կամ առաջին ժամադրության մասին։ Հաճախ միշտ չէ, որ առաջին ժամադրությանը հաջորդում է երկրորդը։ Ինչ-որ մի բան սխալ է լինում և ի վերջո սերն ավարտվում է դեռ չսկսված։ Ինչպես ճիշտ ներկայանալ առաջին ժամադրությանը, կարողանալ դուր գալ և չհիասթափեցնել դիմացինին, մենք հիմանանք հոգեբան Իրինա Ծատուրյանից։ Ողջույն Տիկին Ծատուրյան։ Բարև։ Այսօրվա մեր թեման բավականին ակտուալ է, քանի որ խոսելու ենք առաջին ժամադրությունից։ Այ որպես հոգեբան ինձ հետաքրքիր է, ինչպես ներկայանալ առաջին ժամադրությանը։ Եկեք խոսենք արտաքին մասին, հետո կանդրադառնանք արդեն հոգեվիճակին, հոգեբանությանը։ Ինչպես ճիշտ ներկայանալ, ինչ հագուստով, ինչ պարով, ինչ կեցվածքով։ Առաջի ժամադրությունը դա կնոջ համար, եթե նույնիսկ դա իր անձնական փորձի մեջ առաջինը չէ, այլ եսիմ որ երրորդն է, բայց առաջին անգամ ինչ-որ տղամարդու հետ ժամադրությունը միշտ շատ լարում է տալիս կնոջը և նա մոլորված չի իմանում, այո, ձեր ասածի նման, ինչ հագնի, ոնց կսվի և շատ հաճախ անում է բավականի մեծ սխալներ, այսինքն նա ինչ է անում, նա ընտրում է իր հագուստի մեջ են ամենալավը, ամենաարտակարգը, կամ թանգության առումով, կամ են հագուստը, որը ասենք թե շատ քիփ է լինում, ասենք թե այդքան հարմար չի, կամ նոր հագուստ կարող է առնել հատուկ առաջին ժամադրության համար, այդ բոլոր բաները այդքան ճիշտ չեն։ Այսինքն կինը պետք է ներկայանա բավականի համեստ չափերի մեջ, պետք է շպարը լինի շատ չափավոր, նույնիսկ գիտեք այս պսիխորուրդ է տրվում, որ նույնիսկ մազերին թողլակ չլնի, որ մազերը ունենան իրենց բնական տեսկը նույնիսկ, ի վերջո հագուստը կնոջ համար դա զինանոց է և նա մի անգամից հենց առաջի հանդիպան ժամանակ իր զինանոցի ամենա ուժեղ զենքերը պետք է չհանի, նա պետք է դա թողնի հետագայի համար, որտեղ առաջի հանդիպումը, ինչպես որ դուք ասեցիք, կարող է մնալ միակը։ Իսկ ինչի մասին կարելի է խոսել և ինչի մասին ընդհանրապես պետք չի խոսել, ինչ թեմայի մասին։ Դե եթե նայես նրանց ձեր ժամադրությունը որտեղ է անցնում առաջը, եթե ասենք թե ձեր նոր ընկերը հրավիրել է որևէ կաֆե, դուք կարող եք սկսել խոսել ինչ-որ ուտեստի մասին, եթե ինքն է հրավիրել, դուք ուրեմն ասենք վայ այսինչ լավ կաֆե ենք եղել, ես տեղ չեմ եղել, կամ հակառակը ասենք թե ասել, ու ես լսել էի սրա մասին, այսինքն էմպաթիչիսկի տալ են բոլոր բաները, որ մարդը իրան լավ զգա, այո, այո, դա առաջինը, երկրորդը, տղայի հետ հանդիպելիս, տղամարդու հետ հանդիպելիս, մի անգամից մենք մեր մասին ասենք թե ինչ-որ լուրջ ինֆորմացիաներ իբրև կին, դա չարժի անել ոչ առաջի հանդիպման ժամանակ, ոչ էլ առ հասարակ։ Տղամարդը չարաշահել։ Եվ չարաշահել, և մենք պետք է հիշենք, որ տղամարդը հոգեպան կամ հոգեթերապևտ չի։ Իսկ ինչպես կինը կարող է կռահել, արդյոք դուր եկավ տղամարդուն, թե ոչ, շփման ընթացքում։ Շփման ընթացքում ուրեմն կինը, երբ որ մենք զգում ենք, չէ, մենք մեր վրա մի քիչ ավելի երկար են նայում, այդ դա մարմնի լեզուն սկսում է արդեն խոսել մեր ներսի էմոցիաների մասին, հա, այսինքն եթե տղամարդը մի քիչ ավելի երկար է նայում մեր աչքերի մեջ, եթե մեր տեղը ոնց որ թե մենք որոշեցինք, եթե դա կաֆեում է տեղի ունենում, նա անընդհատ հարցնում է, էլ ինչ կուզենաս ուտել, եթե նա հարցնում է համով էր, համով չէր, եւ այլ, մենք արդեն հասկանում ենք, որ դա մենք արդեն ոնց որ թե դուր ենք եկել, բայց դրա հետ մեկտեղ մենք պետք է հիշենք, որ խելոք է ընկինը, որը միշտ ուզում է գաղտնիք մնալ, այսինքն նա միջև վերջ, տեսիք եթե մենք համեմատենք կնոջը ծաղիկի հետ, կոկոնը միշտ ավելի գեղեցիկ է, քան շատ բացված ծաղիկը, չէ, այ մենք պետք է միշտ այդ գաղտնիք մնալով հանդերձ մնանք այդ կոկոնի կարգավիճակում։
Լավ ժամադրությունը կայացել է, թվում է ամեն ինչ լավ է, բայց մեկ էլ տեսար տղամարդը անհետացել է։ Ինչն է պատճառը, ինչը կարող է ստիպել տղամարդուն անհետանալ։ Դե նախ մենք պետք է գիտենք ինչ մի որթեգրենք, որ չի կարելի կորցնել այն, ինչը ես չեմ ունեցել։ Դա ընդհանրապես եղել է առաջի հանդիպումը։ Երկրորդը, մենք պետք է հասկանանք, որ եթե մենք համարում ենք, որ դա մեզ համար անհաջողություն է, եթե մենք այդպես ենք համարում, որ դա մեզ համար անհաջողություն է, ուրեմն ես պետք է փնտրեմ իմ սխալները։ Երրորդը, գուցե ես այս բոլոր առաջարկությունները ընդունելով հանդերձ ես տպավորություն թողեցի շատ լուրջ աղջկա, բայց այդ տղային բոլորովին այլ տիպի աղջիկ էր հարկավոր ուղղակի ժամանցի համար, և նա էլ ինձ այդ աղջկան էլ չի զանգի, կամ հակառակը, եթե ես չեմ օգտվել այս բաներից, ուրեմն ես ունեմ միտում թողնելու ոչ լուրջ մարդու տպավորություն, որի հետևանքով ինձ նույնպես չեն զանգ տալիս։ Չորրորդը, գիտեք, այդ տղան միակը չի, կան շատ և շատ ուրիշ տղաներ, և ամենակարևորը աղջիկը կինը պետք է հասկանա, որ եթե ինչ-որ անհաջողություն է եղել, չի նշանակում, որ նա այդ անհաջողության փորձը դնի իր մյուս հարաբերությունների մեջ, որովհետև ստեղից է, չէ գալիս ֆրազան, որ բոլոր տղամարդիկ լավը չեն, չեմ ուզում ուժեղ բառերը օգտագործել, մենք շատ լավ գիտենք, որ բառի մասին եմ ես խոսում, այ մենք դա սխալ ենք անում, մենք փաստորեն միտեղ փորձը, սխալ փորձ ունենալով, բացասական ավելի շուտ փորձ ձեռք բերելով հանդերձ, մենք կարծում ենք, որ արդեն մենք տղա, այո, այդ կնոջ ինքնագնահատականը ոչ մի դեպքում չպետք ընկնի, եթե տղամարդը հեռացել է, հետո կինը պետք է սովորի ինքը իրեն գնահատել, մենք կարծեմ դրա մասին մի փոքր խոսել ենք, այսկ դա էլ ուրիշ, դա արդեն մեկ ուրիշ խոսակցություն է։ Շնորհակալություն Տիկին Ծատուրյան հաճելի զրույցի համար, կարծում եմ մեր հեռուստադիտողները կանայք կհետևեն ձեր խորհուրդներին։ Ես էլ եմ շնորհակալ շատ մեր հարցազրույցի համար։